Մեր իրավապահ համակարգը չի դադարում իրենց ֆանտազիաներով մեզ զարմացնել, ապօրինությունների մակարդակով։ Առերեսումը սկսելուց առաջ որոշեցին, որ ինձ որպես Գագիկ Ծառուկյանի պաշտպան հեռացնում են վարույթից, այսինքն թույլ չեն տալիս, որ հանդիսանամ Գագիկ Ծառուկյանի պաշտպանը, որովհետև այդ Իրանի քաղաքացին ցուցմունք ա տվել, որ իրենց ընդհանուր հանդիպումների ժամանակ ես եւս ներկա եմ եղել որոշակի հանդիպումներին Ծառուկյանի հետ, եւ իրենք դիտարկել են, որ ես կարող եմ գործի վերաբերյալ տվյալ ունենալ եւ որպես վկայի կարգավիճակում հարցաքննվել։ Ես ուզում եմ նշեմ, որ սա ապօրինության գագաթնակետն է, եւ ես պետք է ասեմ, որ դրա մասին ըստ էության երեկ արդեն հիմքեր էին փորձում դնեին, եւ իրենք այս ապօրինությունով վախից, պնդում եմ, նշում եմ, որ վախից ինձ հեռացեցին վարույթից, որովհետև այն ապօրինությունները, որ իրենք կատարում էին, երեկ ուղղակի ջախջախել ենք, իհարկե դրանց առաջ եւս ջախջախել ենք, եւ այս բառեր չեն ուղղակի։ Ուրեմն երբ որ տուժողի հարցաքննությունը կատարվում էր, այն հարցերը, որոնք որ ես ներկայացնում էի տուժողին հետևողականորեն, եւ այն պահից սկսած, երբ որ վարույթ իրականացնող մարմինը տեսնում էր, որ իրենց նախորդ բոլոր ցուցմունքները կոտրվում են եւ ուղիղ հակասական ցուցմունքներ են ստացվում, սկսում էր հանել հարցերը, այսինքն հարցը տրվում էր, քննիչը ասում էր, վարույթի հետ կապ չունի, հանում էր։ Իհարկե մենք նշում էինք, որ սա ակնհայտ ապօրինություն է եւ կողմնակալություն, որովհետեւ դուք ամեն ինչ անում եք, որ տուժողը չկոտրվի, այսպես ասած, եւ շարունակի ձեր թեզը պնդելը, եւ շարունակությունը այսպես անդադար մի քանի ժամ այս հարցաքննություններով ամբողջ պրոցեսի ընթացքում հիմնավորել ենք, որ տուժողը ինչ ասել է, սուտ է ասել, եւ իրենք հաջորդիվ բոլոր գործողություններից հետո արդեն հասկանալով, որ այսօր նույն կերպ պետք է շարունակեմ իմ հարցաքննությունը, որոշեցին, որ ինձ վարույթից հեռացնեն։ Նորից եմ ասում, ամեն ինչ անում են, որ գոնե նշույլ պահեն մեղադրանքի, որ ցույց տան իբր թե հիմնավորումներ ունեն, բայց ես վստահեցնում եմ, որ մենք կոնկրետ ապացույցներ ենք ներկայացրել եւ դեռեւս ունենք անհերքելի ապացույցներ, որոնք կներկայացնենք եւ կհիմնավորենք, որ ինչ ասել է իրանական կողմը տուժողները, բոլորը ամբողջությամբ սուտ են, եւ վարույթ իրականացնող մարմինն էլ գիտի դրա մասին, քննչական եւ դատախազական մարմինները, բայց չեն ուզում տեսնել։ Հիմա տեսեք, իրավական մասով անդրադառնամ։ Ներողություն, պարոն Սարգսյան, այսինքն ուղղորդել են Շնորհակալություն։ իրանցիներին։ Ինչ են արել։ Քննչական խումբը, այսինքն ուղղորդել է իրանցիներին։ Ես վստահ եմ, որ ուղղորդել են, որովհետև տեսեք ինչ կար։ Երեկ այդ անձը հանկարծակի սկսեց իմ մասին ասել, որ Երեմ Սարգսյանը ինչ որ հարցազրույցներ է տալիս, այդ հարցազրույցներից ինքը շատ նեղվել էր եւ նշում էր, որ ամբողջ իրանական հեռուստաալիքներով իմ հարցազրույցներն է ընթանում եւ իրենք կոպիտ ասած այնտեղ խայտառակվում են, եւ մի քանի անգամ նեղվեց, դրա մասին արտահայտեց, եւ դրա համար հարց տվեցի, ասացի, ընկեր, դու ոնց որ թե քո նախկին ցուցմունքներում որևէ տեղ չես ասել իմ մասին որևէ բան։ Հիմա այս հարցազրույցները տեսնելուց հետո, այսօրվա առերեսումը տեսնելուց հետո, օրինակ, ինչ ծագեց քո մոտ, որ սկսեցիր իմ մասին ինչ որ բաներ ասել։ Դա ասաց, դե ես կարևոր չեմ համարում դա եւ այլն, դրա մասին չպատասխանեց։ Եւ ավելի կարևոր բան ասեմ, հարցրեցի, եթե դու ինձ ասում ես, որ ճանաչել ես Ծառուկյանի հետ միասին, որպես ով ես ճանաչել, ինքը ուղիղ նշեց, որ ճանաչել եմ որպես Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Հիմա քրեական դատավարության օրենսգիրքը ասում է, չի կարող որպես վկա հարցաքննվել փաստաբանը կապված իր կողմից որպես փաստաբան մատուցող ծառայությունների հետ։ Հիմա տուժողը նույնիսկ իրենք այդքանը չէին ֆայմել, չէին հասցրել սովորացնել։ Ես կանխեցի, հենց առերեսման ժամանակ այդ հարցը տվեցի, որովհետև տեսա ուր են տանում։ Ես տեսա, որ ուզում են հիմքեր նախապատրաստեն ինձ վարույթից հեռացնելու համար, որովհետև շատ եմ խանգարում իրենց այս ապօրինությունները բացահայտելով։ Որոշեցին, որ հիմքեր ստեղծեն, եւ վստահ եմ, որ նույնիսկ գուցե սովորացրել են, կամ գուցե հենց ինքը տեսնելով, որ ես նաև իրեն համար ոչ բարենպաստ պրոցես եմ վարում կամ հարցազրույցներ տալիս, ինքն է խորհրդակցել, թե ոնց անի։ Հիմա մեր վարույթ իրականացնող մարմինների համար այս իրանցիների ասածները վերին աստիճանի ճշմարտություն են, դատարկ խոսքերը, որը ոչ մի հիմնավորում չունեն։ Այն փաստարկները, որ մենք ենք ներկայացնում, իրենց համար կարծեք թե սենց չեն էլ տեսնում, չեն էլ լսում։ Հիմա տեսեք, ինչ են ասում, ասում են, ուրեմն անձը ցուցմունք ա տվել, որ Գագիկ Ծառուկյանի հետ մինչև ծանոթանալը իմ միջոցով ա ծանոթացել եւ որոշ հանդիպումների ես ներկա եմ եղել։ Ասում է, դե քանի որ նման բան է ասել, հետեւաբար Երեմ Սարգսյանը կարող է որպես վկա հարցաքննվել, իմիջիայլոց նաև ծանուցագիր են հանձնել, որ այսօր ժամը 15:00-ին ներկանամ որպես վկա հարցաքննության։ Հիմա սենց ուղղակի հարցը տալիս եմ իրենց այսպես։ Ասում եմ, մի հատ գնացեք ամբողջությամբ ձեր այս բոլոր համակարգերով, ձեր իրավագիտության դոկտորներով, պրոֆեսորներով, եթե ունեք, բոլորով միասին մտնեցեք, քննարկեք եւ հասկացեք ինձ որպես փաստաբան իրավունք ունեք հարցաքննելու, թե չէ։ Հիմա այս օրենքը ցիտում եմ ձեր համար, հարգելի իրավապահ մարմինների գործընկերներ, որ բոլորդ գոնե կարդաք, եթե տեղը չգիտեք այդ օրենքի թե որտեղ է, ես ձեզ ասեմ, որպեսզի գնաք նեղություն չքաշեք, ծանոթանաք, թե որ գրված է, որ որպես վկա չի կարող հարցաքննվել կամ առարկաներ, փաստաթղթեր կամ այլ նյութեր ներկայացնել փաստաբանը, պարզելու համար տեղեկություններ, որոնք նրան կարող են հայտնի լինել կապված իրավաբանական օգնության դիմելու կամ նման օգնություն ցույց տալու հետ։ Ես չեմ ասում, որ ես Գագիկ Ծառուկյանի փաստաբան եմ։ Իրենց տուժողը առերեսման ժամանակ իմ հարցին, ընդ որում նորից եմ ասում, ես գիտեի, որ իրենք այս պրոցեսը հատուկ են անում, ես այդ հարցը տվեցի կանխելու համար, իրենք չհասցրեցին տուժողին սովորացնեն, որովհետև հիմա վստահ եմ, հեսա հաջորդիվ ցուցմունքներով կսովորացնեն, որ ինչ որ այլ բաներ ասի, բայց այդ պահի դրությամբ, երբ որ հարցը տվեցի, դու ինձ որպես ով ես ճանաչել, ինքը նշեց որպես Հայաստանի լավագույն փաստաբաններից մեկը եւ որպես Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Հիմա եթե այդ անձի ասածով ես փաստաբանն եմ եղել, այսինքն դուք չեք տեսնում, որ ես փաստաբան եմ, ուզում եք ինձ հարցաքննել, այսինքն ես գամ անձին իրավաբանական օգնություն ցույց տամ, հետո ինձ կանչեք հարցաքննեք, ասեք, հələ արի ասա, հետո իրավաբանական օգնություն ցույց տալու ժամանակ ինչ ես խոսել։ Բա օրենքի ամբողջ իմաստը այն է, ինչի՞ է մեզ նման արտոնություն տվել, որ փաստաբանը չհարցաքննվի, որպեսզի այդ փաստաբանական գաղտնիքը կարողանանք պահենք, այսինքն իմ վստահորդը ինչ ինձ հարցրել է, ես ինչ խորհուրդ տվել եմ, ինչ պրոցես եղել է, այդ ամեն ինչը մտնում է փաստաբանական ծառայությունների մեջ։ Ուրիշ բան, ես Գագիկ Ծառուկյանի հետ որպես հարազատ փողոցով քայլելուց լինեմ, ինչ որ հանցագործություն լինի, ես ականատես լինեմ, այդտեղ ես վկա կարող եմ լինել։ Բայց եթե ես այդ պրոցեսում, օրինակի համար պատկերացրեք, Գագիկ Ծառուկյանի հետ գնում եմ հարցաքննության, հարցաքննությունից հետո ինքը ինձ ինչ որ բան է ասում։ Այն ինձ կանչեն հարցաքննության, ասեն, դու կասես Գագիկ Ծառուկյանը քեզ ինչ էր ասում, հա։ Էս է մակարդակը իրավական համակարգի եւ իրավական պետության։ Լավ, հասկանալի է վախը, հասկանալի է իրավական անհնարինությունը պայքարել։ Տեսեք, ես մի բան եմ ուզում ասել։ Մեզ միշտ ասում են, դուք ինչի եք հակառակ կողմից հանդես։ Ընկերներ, մենք հակառակ կողմից հանդես չենք գալիս։ Մենք օրենքն ենք պաշտպանում։ Ես որպես փաստաբան մի հատ զենք ունեմ։ Դա իմ գիտելիքն է եւ օրենքը պաշտպանելն է ձեր փոխարեն։ Եթե դուք ունեք հնարավորություն օրենքը պաշտպանելու, ուրեմն ես անզեն եմ դառնում։ Եթե դուք օրենքով եք գործում, ես անզեն եմ դառնում։ Բայց երբ որ դուք ապօրինություններ եք անում, ես դրա մասին բարձրաձայնելու եմ, դրանք հիմնավորելու եմ, հակառակը հաստատելու եմ, ու դուք էլ պետք է դրա հետ հաշվի նստեք։ Եթե վախենում եք, որ բոլորը բացահայտվում է, անկախ դրանից, ես հիմա այս գործով, եթե Գագիկ Ծառուկյանի պաշտպան, իհարկե սա բողոքարկելու եմ դատախազին, հետո դատարան, մենք վստահ եմ, որ այս ամեն ինչը չի կարող, ասենք, այս խայտառակությունը մնա ուժի մեջ, էլի, այսինքն նույնիսկ նպատակը մենակ մի բան կարա լինի, չէ՞, ինձ հեռացնել, որ ես չխանգարեմ։ Բայց դա չի նշանակում, որ մնացած վարույթներով ես չեմ կարողանալու ներկայացնել Գագիկ Ծառուկյանին։ Այն բոլոր հանցագործությունները, որ մինչև հիմա կատարել են, այդ բոլորով ես հիմա գնալու եմ անմիջապես շարունակեմ մասնակցությունը եւ այդ խայտառակությունները մինչեւ վերջ հիմնավորելու եմ այս ապօրինությունները։